Scotimați ca înnațeniți, mitărau par să aveți, șați rume che si maci chernestu, che sa novie sa ischiancu, scați muncnera sem cartu, vor se rune martu, guze sa șar naranț carte. Ինչ որ ուզես, կուզես կեզ համար որին է, արևի փոխարեն, մեծ ավելի, եթե դու կուզես, աստղերից հենց հիմա, կշարեմ քո դիմաց, անունը քո է, որ գուզեմ Նուր երկուսով նայենք մենք նուր ինձ այդ էդը ամենուր դարնալու է դուր երազանք դեպի երկնքին հիմա կպիր կտեսնես ձերքիր ապին սեր է գրվելու Ես հուզվում եմ, ինձ էլ ուզեք։ Ազգային երգիչ նախագիծ նշանտի ետերում, իսկ մեր կողքին են Հարություն Մկրտչյանը և Աննա Գրիգորյանը։ Ծափարությունները չեն դադարում, ճանապարհում ենք մեր զույգին, շնորհակալություն։
Հաղորդման այս թողարկումը դիտեք Shunt Digital TV հավելվածի ketchup-ով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սկզբնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սկզբնային պլանի։ Հաղորդման այս թողարկումը դիտեք Shunt Digital TV հավելվածի ketchup-ով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սկզբնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սկզբնային պլանի։